Փառքորը որդուն Սուրբ Հոգուն ամեն։ Կարդանք Մատթեոսի ավետարանի 22-րդ գլխի 1-ից 14-ը։ Եվ Հիսուսը պատասխանեց ու նորից առակներով խոսեց նրանց հետ ասելով. Երկնքի թագավորությունը նման է մի թագավորի, որ իր որդու համար հարսանիք արեց և իր ծառաներին ուղարկեց, որ հրավիրվածներին հարսանիքի կանչեն, բայց նրանք չուզեցին գալ։ Եվ իր ծառաներին ուղարկեց, որ նորից ուրիշ ծառաներ ուղարկեց ասելով. Ասացեք հրավիրվածներին, ահա իմ ճաշը պատրաստեցի և իմ արջարները ու պարարտանասունները մորթեցի և ամեն բան պատրաստ է, եկեք հարսանիքին։ Սակայն նրանք բանի տեղ չգնելով, ոմանք իրենց արտերը, ոմանք էլ իրենց առևտրին գնացին։ Ուրիշներն էլ բռնեցին նրա ծառաներին, նախատեցին ու սպանեցին։ Իսկ երբ թագավորը լսեց, բարկացավ, իր զորքն ուղարկեց ու այն սպանողներին կոտորեց ու նրանց քաղաքը այրեց։ Այն ժամանակ իր ծառաներին ասաց. «Հարսանիքը պատրաստ է, բայց հրավիրվածները արժանի չէին. Ուրեմն գնացեք մայրուղիները ու ում որ գտնեք, հրավիրեք հարսանիքի»։ Եվ այն ծառաները դուրս եկան, մայրուղիները, և ում որ գտան, հավաքեցին, և չարերին, և բարիներին, և հարսանիքը հյուրերով լցվեց։ Եվ երբ թագավորը ներս մտավ կանչվածներին տեսնելու, տեսավ մեկին, որ հարսանիքի հանդերձ չէր հագել, և ասաց նրան. «Ընկեր, ինչպես մտար այստեղ առանց հարսանիքի հանդերձի»? Եվ նա պապանձվեց։ Այն ժամանակ թագավորը ծառաներին ասաց. «Կապեցեք նրա ոտքերն ու ձեռքերը և հանեցեք դրսի խավարը, այնտեղ կլինի լաց և ատամների կրճտուն, որովհետև կանչվածները շատ են, բայց ընտրյալները քիչ»։ Այս առակը շատ-շատ անգամ ենք լսել, շատ անգամ ենք կարդացել, շատ անգամ մեկնություններ ենք կարդացել և լսել, բայց կուզենամ մեկ անգամ էլ ուրեմն սրա մասին խորհրդացենք, Աստծո խոսքը երբեք չի հնանում, միշտ նորովի է մեզ համար բացում, ամեն մեկիս համար։ Թագավորը, ասում է, երկնքի թագավորությունը նման է մի թագավորի, որ իր որդու համար հարսանիք արեց։ Ինչ հասկանալի այստեղ, որ այդ թագավորը խորհրդանշում է երկնքի Տեր Աստծուն, իսկ որդին Հիսուս Քրիստոսն է, նրա որդին, որի համար հարսանիք է անում Տերը, իսկ այդ հարսանիքը այստեղ Փեսան Հիսուսն է, հարսը հավատացյալների ժողովը։ Որպեսզի ավելի հստակ տեսնենք, որ սա այսպես է, հայտնության գրքում 19-րդ գլխի մեջ Յոթից իննա տներում այսպեսի բան է ասում. «Ուրախանանք ու ցնցանք, փախ տանք նրան, քանի որ հասավ Կառնուկի հարսանիքը ու նրա կինը ինքը իրեն պատրաստեց, և նրան տրվեց, որ բեհեզ հագնի մաքուր ու լուսապայլ, քանի որ բեհեզը սրբերի արդարությունն է»։ Տեսնում ենք, որ այստեղ ասում է, որ երկնքում հարսանիք է լինելու, և երկնքի հարսանիքի Փեսան լինելու է Կառնուկը, մորթված Կառնուկը, այսինքն Հիսուս Քրիստոսը, մեր Տերը և մեր Աստվածը, իսկ նրա հարսը եկեղեցին, ասում է, ինքը իրան պատրաստեց և բեհեզներ տրվեց նրան, սպիտակ բեհեզներ, որը սրբերի արդարությունն է։ Բայց այստեղ այս առակի մեջ երկու տեսակի հարսանիքի մասին է խոսում։ Հարսանիքը, որ մենք կարդացինք հայտնության գրքում, սա վերջնական սրբերի ուրախությունն է, որ պետք է մենք լինենք, իսկ այս հարսանիքը, այս առակը խոսում է երկու մասից, առաջի հատվածը, առաջի տնից մինչև 7-րդ տունը, խոսում է հին ուխտի հավատացյալների մասին, որոնք չընդունեցին կանչը թագավորի, որոնք չուզեցին գան և որոնք մերժեցին, և երկրորդ, և այստեղ թագավորը ասում է հրավիրվածները արժանի չէին, հրավիրվածները հրեաներն էին, որոնք արժանի չեղան, և ասում է դուս եկեք, ստեղ գրացա մայրուղիները, բայց այսպես ռուսերենում գրացա ռասպուտիա, այսինքն խաշմերուկները, այդ անկյունները, բաների, և դուրս եկեք, և հետեղ ում որ գտնեք, բերեք։
Եվ գտնում եւ բերում են եւ թակավորի ես սրահը հարսանիքի սրահը լցվում է։ Սրանք հեթանոսներն են։ Այսինքն այս հարսանիքը, որ նկարագրված է այստեղ, երկնային հարսանիքի մասին չի խոսքը, կամ եթե ուզում եք երկնային հարսանիքի սկիզբնա երկրի վրա, ովքեր որ դարձի են գալիս, մտնում են Քրիստոսի հետ այսպես հոգևոր իմաստով ամուսնական ուխտի մեջ եւ եկեղեցին դառնում է Քրիստոսի հարսը եւ այսպես հարսանիքը սկսվում է։ Ինչու եմ ասում, որ երկրավոր հարսանիքի մասին է խոսքը, որովհետև գրվածը նախ եւ առաջ ասում է, թե բարիներ, թե չարեր լցվել էին այդ հարսանիքի սրահը։ Իսկ սա այս երկրավոր մարտնչող եկեղեցին է, որտեղ եւ բարիներ կան, եւ չարեր։ Եվ այդ չարերը, որոնք եթե մինչեւ վերջ, մինչեւ Քրիստոսի երկրորդ դարձը չար մնան, չեն մտնի արդեն այն երկրորդ երկնային այքալ։ Հիմա եկեղեցու մեջ ինչ ասես կա, ինչ տեսակի մարդիկ ասես կա, ինչ ձևի մեղքեր գործող ասես մարդիկ կան, որոնք ընդունել են Քրիստոսի հրավերը, մտել են, եւ երկրորդ բանը, այս որ ասում է հանդերձները հարսանիքի չէին, ահա այսպես իրանք իրանց հանդերձերով հարսանիքին են մասնակցում, բայց իսկ միջդեռ մենք գիտենք, որ երկնքի հարսանիքի մեջ այսպես բոլորին տրվել է այս սպիտակ բերեզները, արդարությունը, սրբությունը, որոնք եւ այնտեղ այսպեսի կեղտոտ հանդերձներով մարդ չի լինելու։ Այս հանդերձների մասին դեռ կխոսանք, բայց մինչև այդ ուզում եմ ասեմ, որ այո, հիմա այդ ժամանակն է, որ Աստված ուղարկում է իր ծառաներին, որպեսզի մեզ հրավիրեն հարսանիքի։ Եվ Քրիստոսը իր երկրորդ գալուստը դեռևս ուշացնում է։ Մի քանի շաբաթ առաջ մենք գնացել էինք մեր Արփինե Քրոջ եւ Նարեկ եղբոր հարսանիքին, եւ մոտավորապես մի ժամ, Լևոն եղբայր մի ժամ կներ, չէ՞, որ սպասեցինք, Թամադան չկար։ Մի ժամ նստած սպասում էինք, ոչ մեկ ոչ մի բանով չէր զբաղվում, դե խոսում էինք իրար այդ բանը սկսող մենքով, մինչեւ այս Թամադան եկար եւ այսպես ասած հարսանիքը սկսեց, նոր սկսեց իր աս բուն հունով։ Հիմա այստեղ կարծես այս երկրի վրա այս հարսանիքը մենք հրավիրված ենք, նստած ենք, բայց բուն, ուրեմն Տեր Աստվածը դեռևս չի եկել, իր որդի երկրորդ անգամ չի եկել, եւ մենք այսպես սպասողական վիճակի մեջ ենք, բայց այս ժամանակը մեզ տրված է, որպեսզի մենք նախապատրաստենք։ Կարդացինք հայտնության մեջ, ասում է, հարսը ինքը իրան պատրաստել էր, ինքը իրան պատրաստել էր, մաքրվել էր եւ իրան այդ բեզի սպիտակ հագուստները տվեց, որ նշանակում էր սրբերի արդարությունը։ Ովքեր էին այս ծառաները, որ Տեր Աստվածը ուղարկել էր, որպեսզի հավաքեին երրորդ տունը, եւ իր ծառաներին ուղարկեց, որ հրավիրվածներին հարսանիքի կանչեն, բայց նրանք չուզեցին։ Սրանք հին ուխտի արդարներն էին, մարգարեները, մնացած ուրեմն սրբերը, որոնք կանչում էին, որոնք ուրեմն Մովսեսը, Աբราհամը, Եղիան, Երեմիան, մի խոսքով բոլոր սրբերը հին ուխտի արդարները, որոնք կանչում էին հրեա ժողովրդին, որպեսզի գան այս հարսանիքին մասնակցեն, բայց նրանք չուզեցին գալ։ Նորից ուրիշ ծառաներ ուղարկեց ասելով. ասացեք հրավիրվածներին, ահա իմ ճաշը պատրաստեցի, իմ արջարները, պարարտանաստումները մորթեցի եւ ամեն բան պատրաստ է, եկեք հարսանիքի։ Ահա սա արդեն խորհրդանշումա Քրիստոսի զոհաբերությունը, պարարտ արջարը ես զբան, որ մորթում ա, սա Քրիստոսի զոհաբերությունն է։ Այդ ժամանակ էլ կանչեց հրեաներին Տեր Աստվածը, բայց այդ ժամանակ էլ նրանք մերժեցին։ Եվ տեսնում ենք, որ մերժում են ու մերժում են։ Սակայն նրանք բանի տեղ չդրեցին, ոմանք իրենց արտերը, ոմանք էլ իրենց առևտրին գնացին։ Երկու բան անշում էստեղ, արտ եւ առևտուր։ Արտը գիտեք, հողն է, հողագործությունն է, եւ մարդիկ որոշեցին այդ հողագործությունը այդ իրենց արտերի մեջ աշխատելը ավելի կարևորել, քան թե Աստծո այգու մեջ աշխատելը, քան թե Աստծո ուզած գործերը անելը։ Եվ երկրորդ բանը առևտուրը։ Մարդիկ ուզեցին հարստանան այս ժամանակավոր բաների հարստությունով, քան թե Աստծո ուզած հարստությունով, քան թե երկնքում իրենց հարստությունը դիզեն։ Եվ ահա տեսնում ենք, որ այս հողագործները, այս արտին նախ մինչև այդ ավելի ուրիշ բան մեկնելու, ասենք, որ միթե մարդիկ չեն կարա գային հարսանիքի հետո գնային իրենց արտին, միթե մարդիկ չեն կարա գային հարսանիքի հետո գնային իրենց առևտրին, իհարկե կարող էին, իհարկե կարող էին, բայց ինչի՞ չեկան, ինչի՞ չեկան, որովհետև, ստեղ շատ, խնդրում եմ շատ ուշադիր լսեք, որտեղ մի ֆունդամենտալ արմատական բան եմ ասելու, որ բոլորիս ա վերաբերվում, թե հին ուխտի հավատացյալներին, թե նոր ուխտի հավատացյալներին,
որովհետև մարդիկ եւ մենք հավատացյալներս իրականության մեջ չենք հավատում, որ Աստված բարի է։ Մենք չենք հավատում, որ Աստված բարի է։ Մենք գիտենք ստե, բայց մեր կյանքով մենք չենք հավատում, որ Աստված բարի է։ Այս երիտասարդը, որ մոտեցավ Հիսուսին, ասում է, ինչ անեմ, մտնեմ երկինք, ուզում էր հարսանիքին մասնակցել, չէ՞։ Ասեց, էս արա, մի խոսքով գիտեք, ասեց վաճառի, բա, ասում է, տրտմած գնաց, ինչու տրտմած գնաց, որտեղ ինքը հասնել բարի վարդապետ, ինչ անեմ։ Հիսուսն ասեց, ոչ մեկ բարի չի, մենակ Աստված է բարի։ Եվ այս Աստված բարի Աստվածը իրան բարի խորհուրդ էր տալիս, մարդը տրտմեց, որտեղ ինքը չեր հավատում, չընդունեց, որ Աստված բարի է։ Հիմա որ Աստված մեզ ասում է, Աստված իր կամքն է մեզ ասում, ասում է, այս բանը սենց արա։ Մենք ինչ ենք տրտմում, ինչի չենք անում, որտեղ մենք իրոք չենք հավատում, որ սա բարի է մեզ համար, որտեղ մենք չենք հավատում, որ Աստված բարի է։ Մենք կարդացել ենք Աստծո խոսքի մեջ, որ Աստծո կամքը բարի է, ոչ միայն բարի է, այլև կատարյալ է, եւ ոչ միայն կատարյալ է, այլև հաճելի է։ Բայց մենք չենք հավատում։ Մենք մտածում ենք, չէ, Աստծո կամքը մի գուցե բարի է, մի գուցե կատարյալ է, մի գուցե հաճելի է, բայց այս դեպքում իմ մտածածը ինձ համար ավելի բարի է եւ հաճելի։ Եվ մենք մեր այն ամենաներքին, ամենայն հիմնական մասի մեր հավատի, ոչ թե մեր խոսքերի, ոչ թե մեր մտքերի, այլ այն հավատի, որը կյանք է դառնում, այդ հավատի մեջ մենք չենք հավատում, որ Աստված բարի է։ Եթե մենք հավատանք, որ Աստված բարի է, մենք Աստծո կամքը կկատարենք։ Քանի որ մենք դեմ ենք գնում Աստծո կամքին, ուրեմն մենք չենք հավատում, որ Աստված բարի է։ Իսկ սա սատանապաշտության հիմնական բաներից է, հզոր զենքերից է։ Սատանան ո՞նց է խաբել մարդկանց։ Սատանան հավատացրել է մարդկանց, որ Աստված բարի չի։ Եվային Ադամին ինչ ասեց։ Ասեց, բարի չի, ձեզնից պահել է, որ եսի ուտեք, ձեզ լավ կլինի, բայց քանի որ Աստված գիտի, որ ձեզ լավ կլինի, որ ուտեք, լավ կլինի, դրա համար ինքը թույլ չի տալի, որ, այսինքն Աստված չար է, էլի չի ուզում ձեզ լավ լինի։ Նույն բանն է, տարբեր անուններով, տարբեր գաղափարախոսություններով նույն բանն է Աստված համոզում անհավատներին, մարդիկ մերժում են Աստծուն, որտեղ Աստված չար է, Աստված բարի չի։ Բայց այսի ցավի մի կողմն է, ցավի երկրորդ կողմն է նա, որ մեզ հավատացյալներիս էլ է Սատանան համոզել, որ Աստված բարի չի։ Նայենք մենք մեր կյանքին, ուրիշ ոչ մի բան մի մտածեք, նայենք մենք մեր կյանքին, տեսնենք արդյոք մենք կատարում ենք Աստծո կամքը, եւ հարցնենք, ինչի չենք կատարում Աստծո, ինչի չենք ուզում Աստծո կամքը։ Որտեւ ես մտածում եմ, որ իմ կամքը ավելի բարի է, որ ես իմ ուզածով անեմ ավելի ճիշտ կլինի, որ ես էս ինչի ասածով անեմ, այն ինչի բանով անեմ ավելի լավ կլինի, քան թե Աստծո ասածով։ Աստծո կամքը բարի չի։ Աստված ինձ ասում է, այս արա, այն արա, դա ձեռք չի տալի ինձ, դա բարի չի։ Այսինքն մենք մի ֆունդամենտալ հարց պետք է լուծենք մեր սրտի մեջ։ Արդյոք մենք իրոք մտածում ենք, որ Աստված բարի է, թե չէ։ Այս հարցի լուծումը, այս հարցի պատասխանը պետք է ամեն մեկս մեզ տանք։ Եթե մենք իրոք մտածում ենք, որ Աստված բարի է, մենք Աստծո կամքը կկատարենք։ Աստված հարսանիք էր արել, հրավիրել էր, ինչի՞ չեկան։ Պետք չէր իրանց այդ հարսանիքը, բարի չէր իրանց համար, իրանց համար բարի էր հողագործությամբ զբաղվել, այսինքն այս աշխարհային մարմնավոր գործերով, հողը մարմինն է խորհրդանշում։ Մարմնավոր գործերը, մարմնավոր հաճույքները, մարմնավոր ապրելակերպը, այս աշխարհային ապրելակերպը ավելի հարմար է տվյալ դեպքում, կոնկրետ այս դեպքում հրեաներին, բայց հիմա նաև մեզ, ավելի հարմար է, քան թե Աստծո հարսանիքին հաճախելը։ Գնացին իրենց առևտուրին, այս աշխարհի մեջ հարստանալը, այս աշխարհի մեջ դիրքեր գրավելը, այս աշխարհի մեջ հաջողություններ ունենալը ավելի հաճելի է, քան թե Աստծո առաջարկած խոնարհությունը, Աստծո առաջարկած աղքատությունը, Աստծո առաջարկած խեղճությունը եւ այլն։ Մենք չենք ուզում ընդունենք Աստծո կամքը, մենք ուզում ենք մեր բարին լինի։ Դրա համար էլ այսօր աշխարհի վերջում կատարվելա Քրիստոսի ասածը, որ եւ Պողոս առաքյալի ասածը, որ ասում է, վերջի օրերը մարդիկ իրանց գլխին քարոզիչներ, վարդապետներ են բանանելու, որ իրանց ուզածը լսեն, իրանց ուզածը լսեն, ոչ թե Աստծո ուզածը, եւ սա է բարի իրանց համար։ Ուրիշներն էլ բռնեցին նրա ծառաներին, նախատեցին ու սպանեցին։ Սա նորից այդ մարդկանց մասին է, որոնք սրբերին, գիտեք, սպանեցին, նախատեցին եւ չուզեցին լսեն Աստծո խոսքը։ Իսկ երբ թագավորը լսեց, բարկացավ, իր զորքն ուղարկեց եւ այն սպանողներին կոտորեց եւ նրանց քաղաքը այրեց։ Սա Քրիստոսը Մարգարյանում է, քանի որ առակը պատում է հրեաներին, Մարգարյանում է Երուսաղեմի կործանման մասին, քանի որ Երուսաղեմը չընդունեց, Աստված պետք է ուղարկեր իր զորքին, տվյալ դեպքում դա Հռոմի զորքներ,
որը եկավ եւ կործանեց իրաց քաղաքը, կործանեց պաշտամունքի վայրը, ամեն բան կործանեց, քարը քարի վրա չթողեց եւ կոտորեց ժողովրդին, այդ բոլոր ծառաներին, որոնք մերժել էին Քրիստոսին, որոնք մերժել էին ուրեմն նույնիսկ Քրիստոսի հարություն առնելուց հետո էին մերժել Քրիստոսին, այսպես կոտորվեցին եւ ուրեմն իրենց քաղաքներ ավերվեց։ Այն ժամանակ իր ծառաներին ասաց. հարսանիքը պատրաստ է, բայց հրավիրվածները արժանի չէին։ Ուրեմն գնացեք մայրուղիները, ում որ գտնեք, հրավիրեք հարսանիքի։ Ինչ ծառաների մասին է խոսքը։ Սրանք արդեն նոր ուխտի ծառաներն են։ Այստեղից սկսվում է արդեն հրավերը նոր ուխտի հավատացյալների մասին։ Սրանք բաներն էին, առաքյալներն էին եւ առաքյալների աշակերտները մինչեւ հիմա։ Այս գործընթացը ուրեմն կատարվում է։ Կարծենք մի հատված Գործ Կառաքելոցից, այս 8-րդ տան հետ կապված, եւ այն ժամանակ իր ծառաներին ասաց. հարսանիքը պատրաստ է, բայց հրավիրվածները արժանի չէին։ Գործ Կառաքելոց 13:46-ը կարծենք, տեսնենք ինչ է ասում։ Պողոսը եւ Բարնաբասն էլ համարձակորեն ասում էին. «Նախ պետք էր, որ Աստծո խոսքը ձեզ ասվեր»։ Սա հրեաներին են ասում Պողոսն ու Բարնաբասը. «Նախ պետք էր, որ Աստծո խոսքը ձեզ ասվեր, բայց քանի որ դուք մերժում եք եւ ձեզ արժանի չեք համարում հավիտենական կյանքին, ահա մենք դառնում ենք դեպի հեթանոսները»։ Տեսնում ենք, որ Պողոսը եւ Բարնաբասը այս ճիշտ էս 8-րդ տան ասածն են անում։ Այն ժամանակ իր ծառաներին ասեց. «Հարսանիքը պատրաստ է, բայց հրավիրվածները արժանի չէին»։ Պողոսը Եվ Բարնաբասը ասում են, «Նախ ձեզ պետք է հրավիրեին, բայց դուք ձեզ արժանի չհամարեցիք»։ Մարդիկ իրանք իրանց արժանի չհամարեցին, այդ ժամանակ ասում է, պիտի դառնանք հեթանոսներին։ Եվ 9-րդ տունը 22-րդ գլխի Մատթեոսի ավետարանին ասում է, «Ուրեմն գնացեք մայրուղիները, ում որ գտնեք, հրավիրեք հարսանիքի»։ Ահա Պողոսը եւ Բարնաբասը եւ մնացած առաքյալները, նրանց հետնորդները սկսեցին շուրեկան դեպի հեթանոսները եւ սկսեցին հեթանոսներին հրավիրել դեպի հարսանիք։ Այն ծառաները դուրս եկան մայրուղիները, ում որ գտան, հավաքեցին թե չարերին եւ թե բարիներին, եւ հարսանիքը հյուրերով լցվեց, այսինքն այդ հարսանքատունը լցվեց։ Մինչեւ շառնակելը կուզենայի մի բան ասեի, որ մոռացել եմ ասեմ։ Այս 22-ի երկրորդ տունը, որ ասում է երկնքի թագավորությունը նման է մի թագավորի, որ իր որդու համար հարսանիք արեց, բնագրում գրված է հարսանիքներ արեց, հարսանիքներ, հոգնակի թվով է գրված, ինչու համար, որովհետև մենք ամեն մեկս, ոչ միայն որպես եկեղեցի, մենք ամեն մեկս էլ անհատապես դառնում ենք Քրիստոսի հարսը, որպես հարս ենք ներկայանում այդ հարսանիքին, այո, և ընդհանրապես ամբողջական եկեղեցին, և ամեն մեկս Քրիստոս ամեն մեկիս հետ, այսպես ամուսնական ուխտակնքում, հոգևոր իմաստով, հոգևոր ամուսնություն ակնքում, եւ մենք դառնում ենք Քրիստոսի հարսը։ Դրա համար այստեղ գրած է հարսանիքներ, նու սա էական չի, բայց այսպես կարևոր է, որ իմանանք, որ մեր հոգին ամուսնանում է Աստծո հետ, Աստծո հոգու հետ, եւ մենք դառնում ենք Աստծո ծառաները, Աստծո հարսերը։ Ծառաները դուրս եկան, որ այո, լցվեց։ Եվ թագավորը ներս մտավ, Երբ թագավորը ներս մտավ կանչվածներին տեսնելու, սա նկարագրում է Քրիստոսի երկրորդ գալուստը, սա նկարագրում է աշխարհի վերջը, երբ որ թագավորը պետք է գա եւ տեսնի այդ հավաքվածներին, այսինքն մեզ, որոնք Աստծո առաքյալների, իրաձառաների միջոցով հրավիրվել են, քարոզիչների միջոցով, այսպես հրավիրվել են եւ պատրաստվում են հարսանիքին, ահա գալույա եւ տեսնում եւ ասում է, տեսավ մեկին, որ հարսանիքի անդերս չէր հագել։ Երկար ժամանակ այս հատվածը չէինք հասկանում, ինչու է այսպես, ինչ է նշանակում։ Ես մտածում էի, մարդը էլի հիմա ինչ շուն ունեցել, ասենք աղքատա, չէ՞, ճամփից գտել են աղքատա, բանա, ճամ գտել բերել են, բայց հետո պարզվեց, որ այն ժամանակ այս հարուստ մարդիկ, որ հրավիրել են, մանավանդ թագավորները, հատուկ այսպես բան են ունեցել, այդ մարդիկ, որ մինչև հարսանիքի այդ սրահը մտնելը, նախ մաքրվել են, լվացվել են, բան, եւ իրենց հատուկ զգեստներ են տվել, որ այդ հարսանիք իրանք հագնեն եւ մտնեն այդ հարսանիք։ Թագավորը ցույց չի տվել, ամեն մարդ իր ուզած ուրեմն զգեստով մտնի։ Այսինքն այս մարդը առհամարել էր այդ զգեստը,
մտածել էր իր ազգեստը ավելի լավն է, ինքը այսպես ասում, ինքը իրան ազգեստի մեջ հարմար ազգում, եւ չէր լսել ծառաներին եւ մտել էր այդտեղ։ Ինչ ասա խորհրդանշում։ Կարծացինք, որ ազգեստը սա արդարությունն է, չէ՞, սրբերի արդարությունն է։ Այսինքն այս մարդը այս հոգևոր իմաստով ասած առհամարել էր Աստծո տված արդարությունը, որը Քրիստոսի արյան միջոցով է լինում, եւ ուզեցել էր իր գործերի արդարությունով կամ իր մտքերի արդարությունով, իր մտածած արդարությունով մտնել այս հարսանիքի սրահը։ Մենք եթե որ մտածում ենք մենք շատ արդար ենք եւ արժանի ենք ուրեմն մտնել ուրեմն Քրիստոսի հարսանիքին, եթե մենք չենք ուզում Քրիստոսի արդարությունը, եթե մենք ուզում ենք մեր մտածածով մեր արդարությունը հաստատենք, այս ահա աշխարհի վերջում թագավորը գալու է, եւ այսօր եկեղեցու մեջ այսպեսի մարդիկ կան եւ շատ կան ցավոք սրտի, եւ տեսա, որ հարսանիքի հանդերձ չէր հակել, եւ ասաց նրան. ընկեր, ինչու մտար այստեղ առանց հարսանիքի հանդերձի, եւ նա պապանձվեց, Այստեղ այս Սուրբ գրքի մեջ, այս տպագրության մեջ մի քանի նշումներ կա 11-րդ տան։ Ես այս բոլոր նշումները կկարդամ, որովհետև այս հղումները կկարդամ, որովհետև շատ կարևոր հղումներ է արել այստեղ այս գիրքը տպողը։ Այս առաջի հղումը, որ այստեղ գրած է, 2-րդ Կորինթացիներին 2-րդ Կորինթացիների 5-ի 3-ն է։ Պողոս առաքյալ ասում, միայն թե այնպես լինի, որ հակած լինելով մենք մերկ չգտնվենք։ Սա առաջի հատվածն է, որ հղում է անում, այսինքն Պողոս առաքյալը ասում է, ձեր հանդերձները, որ մենք հակնում ենք, այնպես չլինի, որ մենք մերկ գտնվենք, այսինքն անիմաստ հակուստ լինի, անպետք հակուստ հանգած չլինի։ Եփեսացիների 4:24-ն է կարդ երկրորդ հղումը, որ ուզում եմ բացենք նայենք։ Եփեսացիներին 4:24 Եվ նոր մարդուն հագեք ձեր վրա, լավ, վերևից կարդանք, նորոգվեցեք ձեր մտքի հոգով կամ ձեր մտքի նորոգությունով, եւ նոր մարդուն հագեք ձեր վրա, որ ստեղծված է Աստծո պատկերով, արդարությամբ եւ ճշմարիտ սրբությամբ։ Տեսնում եք, ինչ ա ուզում, որ Աստված մենք հագնենք, Աստծո պատկերը մեր վրա պետք է գա, արդարությունով, սրբությամբ, ճշմարիտ սրբությամբ։ Ահա այսպեսի հագուստ ուզում Տեր Աստվածը, որ մեր հագին լինի։ Հայտնություն 3:4-ը կարդանք, հաջորդ հղումը, որ տալիս է այս գրքի մեջ։ Հայտնություն 3:4 Չէ, ուրիշ բան աստեղ, չէ, կապ չունի, ես մեկը սխալա, ապաց 3:4-ը մեջ հակուստների հետ կապված բան չկա, ոչինչ, 16:15-ը կարդանք հայտնության, այս 5:4-ն եմ կարդում, հա, Լևոն եղբայր, հայտներ ես էսա, 3:4, որը երբ կարդակ կհասկանաք, չէ, վեր ես, լավ, լավ, ես Եփեսացիների մեջ էի մնացել, ներողություն, ներողություն, հայտնություն 3:4 Սակայն Սարդիկեում անգամ մի քանի անուններ կան, որ չեն կեղտոտել իրենց հակուսները եւ ճերմակ հակուսներով շրջելու են ինձ հետ, քանի որ արժանի են։ Այս եկեղեցու մեջ ասում մի քանի հոգի է մնացել, միայն որ չի կեղտոտել իր հակուսները եւ սրանք շրջելու են ինձ հետ, քանի որ արժանի են։ Տեսեք, այդ նույն թեման, արժանի լինելու, թագավորի հարսանիքին արժանի լինելու եւ անարժան լինելու դրամա թեման է։ Հաջորդ հատվածը հայտնություն 16:15-ն է։ Ահա գալիս եմ գողի պես, երանի նրան, որ արդյուն կմնա եւ կպահի իր հանդերձները, որպեսզի մեր չշրջի եւ նրա ամոթը չերևա։ Եվ 19:18-ը կարդանք։ Եվ նրանց տրվեց, որ բեհես հագնի, մաքուր,
ու լուսափայլ, քանի որ բեհեզը սրբերի արդարությունն է։ Ուրեմն տեսնում ենք, որ հագուստների հետ կապված, այս արդարության հետ կապված շատ կարևոր է, որ մենք այս մեր հագուստները մաքուր պահենք, որովհետև Աստված Քրիստոսի միջոցով մեզ մաքուր հագուստ է տալի, այո, կան մարդիկ, որոնք չեն մերժում են այս ձրի փրկությունը, ասում են, չէ, մենք մեր գործերով կփրկվենք, չէ, մենք էս կանենք, մենք արժանի կդառնանք։ Քեզ լսել եք մարդուն, որ պատմում ես ավետարանը, լսում ես, ասում ես, հա, ճիշտ է, բայց ես հլա արժանի չեմ ընդունելու։ Իրանք ուզում են արժան հավասար դառնան Աստծուն։ Իբր թե խոնար են, արժանի չեն, բայց սա ամենամեծ հպարտությունն է։ Մարդ ուզում է հավասարի հետ խոսա Քրիստոսին, ուզում է արժանի դառնա, մտնի, արժանիքի արժանին նվեր պետք չի։ Արժանին, եթե դու արժանանում ես, Աստված վարձատրում է քեզ։ Բայց փրկությունը վարձք չի, փրկությունը ձրի է, ձրի է մեզ համար, և մենք չպետք է մեր արդարությունով ուզենանք մտնենք։ Երկրորդ տեսակը, կարաս դու քո հագուստները կեղտոտես, ինչպես կարդացինք, սա այն է, որ Աստված մեզ արդարացրել է, Աստված մեզ մաքրել է, սրբել է, բայց մենք մեր մեղքերով կեղտոտում ենք քրիստոնյայի անունը, մեր անարդար գործերով, մեր չար բաներով, ուրեմն մենք մխտռում ենք մեր հագուստը և դարձնում ենք մենք մեզ անարժան։ Եվ երկրորդ գալուստի ժամանակ, դատաստանի ժամանակ, Աստված պետք է այսպեսիներին, ոնց որ այծերին ոչխարներից են առանձնացնում, այսպեսիներին պետք է առանձնացնի և այծերին պետք է իր ձախ կողմը դնի և նրանց էլ ուղարկի հավիտենական ուրեմն դժոխքը։ Եվ ասում նա պապանձվեց, որովհետև երբ որ Քրիստոսը դատաստան անի, մենք պետք է այդ բոլորը, ովքեր որ այս մեղքերի մեջ են, պետք է պապանձվեն, չեն կարա բան խոսան, որտեղ Աստված ամեն բան արել էր, քանի անգամ հրավիրել էր, հարսանիքը պատրաստել էր, իր որդուն զոհել էր, իր արյունը թափել էր, իր ծառաներին էր ուղարկել, հանդերձները նախապատրաստել էր, ամեն բան արել էր, մնում էր մարդը մտներ և վայել էր, բայց մարդը ինքը իրան արժանի չհամարեց, չհավատաց Աստծո բարությանը, ուզեցավ իր բարությունով, իր արդարությունով մտնի, և այդ ժամանակ նա պետք է ուրեմն պապանձվի։ Եվ ասաց նրան, ընկեր, ինչպես մտար այստեղ, առանց հարսանիքի հանդերձի։ Եվ կարդանք Սոփոնիայի մարգարեությունը և հանդերձների թեման ավարտենք, Սոփոնիայի մարգարեությունը 1-ի գլուխ 7-ից 8-ը։ Սոփոնիայի մարգարեության 1-ի գլուխ 7-ից 8-ը։ Լրիր Տեր Աստծո առջև, որովհետև մոտ է Տիրոջ օրը, տեսեք, և նա պապանձվեց, չէ, երբ որ Աստված խոսաց հետ, ասում է պապանձվեց, լրիր Տեր Աստծո առջև, որովհետև Տիրոջ օրը մոտ է, որովհետև Տերը զոհ է պատրաստել, հրավիրել է իր հյուրերին, և պիտի լինի, որ Տիրոջ զոհի օրը կպատժեմ իշխաններին և թագավորի որդիներին, և բոլոր նրանց, ովքեր օտար զգեստ են հագել։ Այսինքն Հիսուսը, որ այս բաները խոսում էր, դրյաները շատ լավ հասկանում էին ինչի մասն է խոսքը։ Սոփոնիայի մարգարեություններն էլ գիտեին, մնացած բաներն էլ գիտեին, առակացի մեջ էլ ասում ես հագուստների մասին, մի խոսքով, սրանք շատ լավ գիտեին, և մերժեցին, ամեն ինչ իմանալով մերժեցին, սա իրանց սրտի դիրքն էր, իրանց մտքի դիրքն էր։ Այսօր մեզ է հրավերը, այսօր մենք կարող ենք մերժել, կարող ենք ընդունել, բայց հիմա է այդ բանը, որտեղ երկնային հարսանիք կմտնեն մենակ նրանք, ովքեր որ այս երկրավոր հարսանիքի ժամանակ, երբ որ Տերը գա, դուրս են նետվի ուրեմն դրսի խավարը։ Այն ժամանակ թագավորը ծառաներին ասաց, կապեցեք նրա ոտքերն ու ձեռքերը, հանեցեք դրսի խավարը, այնտեղ կլինի լաց և ատամների կրճտուն։ Ինչի ոտքերն ու ձեռքերը, որտեղ ինքը քայլել էր իր ուզած ճանապարհներով, ոչ թե Աստծո ճանապարհով, ոչ թե միակ ճանապարհով, որ Քրիստոս Հիսուսը ինքն էր, ասում էր, ես եմ ճանապարհը։ Ինչի ձեռքերը, որտեղ ինքը գործեր էր գործել, որ Աստծո ուզած գործերը չէին, Աստծո ասած գործերը չէին, ինքը իր համար էր աշխատել, ոչ թե Աստծո համար։ Դրա համար կապեցին նրա ձեռքերն ու ոտքերը և դուրս նետեցին, այնտեղ կլինի լաց և ատամների դրսի խավարը, այնտեղ կլինի լաց և ատամների կրճտուն։ Պատկերացնում եք մեծ հարսանիք, ուրախություն, ցնծություն և այն մարդը, որ այդ հարսանիքի մեջ էր, համարը արդեն մտել էր, տեսել էր այդ ամեն ինչ, այդ ճոխությունը, Քրիստոսի գեղեցկությունը, հիմա դրսի խավարն է նետվում և ինչ ող, ինչ ցավ, լաց ատամների կրճտուն, այսինքն շատ մեծ փոշմանություն, ափսոսանք,
մեզ պիտի լինի իրա այս ափսոսանքը, այս ինքը շատ դի փոշմանի, որը բայց սա ուշ պետք է լինի, ոնց որ են հարուստը, որ շատ էր ափսոսացել, շատ էր փոշմանել, Աբրահամին ասում էր, հայր Աբրահամ, մարդ գրգելի, թող աղբերներիս ասեմ, բանս թե չգան, ստեղ լավ տեղ չի, բայց արդեն ուշ էր, ահա այսպես պիտի լինի նաև այն բոլոր հավատացյալներին, ովքեր ոչ թե Աստծո տված հագուստով, ոչ թե Աստծո տված արդարությամբ ու սրբությամբ են ուզում մտնել ներս, այլ իրանք իրանց թելքի բրդածով։ Եվ սրբերից մեկը, լավ չեմ հիշում, ով կարծեմ, որ Հովնան Ոսկեբերյանն է, բայց միգուցե սխալվում եմ, ասում է, որ այս հանդերձը նաև սերն է, որովհետև գրածա չէ, հավատույս սեր, ամեն ինչ անցնելու է, սերն է մնալու։ Եվ Աստված, երբ որ գա և կտեսնի, մենք սեր ունենք, սեր ունեցել ենք, թե չէ, ինչպես Պողոս Առաքյալը ասում է, եթե ես այս գործերն անեմ, այս հրաշքներն անեմ, այս լեզուները խոսամ, այս հիվանդներին բժշկեմ, մեռելներին հարություն տամ, ունեցվածքս ծախեմ, բայց այդ ամեն ինչ առանց սիրո արած ընեմ, առանց Աստծո սիրո արած ընեմ, ես ոչինչ չեմ, ես դատարկ մարդ եմ։ Ահա, այս հանդերձը նաև սերն ալինելու, որ մենք մեզ հետ պետքա տանենք երկինք։ Եթե Աստված նայի մեր մեջ սեր չկա, ինչ ուզում ես արած եղի, ոնց ուզում ես խոսացած եղի, ոնց ուզում ես ուրեմն գործած եղի, Աստված նայելու է, թե մեր մեջ սեր չկա, ասելու է, դու այդ հանդերձով չես մտել, ես քո հանդերձներն ես սրանք, վերցնելու է և շպրտի դուրս։ Եվ Աստված շատ է սիրում մեզ, Աստված բարի է, և հիմա զգուշացնում է սրա մասին, գաղտնի չէ անելու ես ամեն ինչը, հստակ ասում է, որպեսզի մենք զգուշանանք և նայենք, արդյոք մենք սիրում ենք Աստծուն, արդյոք մենք սիրում ենք մեր մերձավորին, և ինչ որ մենք անում ենք սիրուց, զրթված ենք անում, թե նախանձից, թե չարիքից, թե փառասիրությունից, թե ագահությունից և այլն։ Ահա այսպես Աստված նայելու է, արդյոք մեր հանդերձները սեր են, թե ոչ։ Որովհետև կանչվածները շատ են, բայց ընտրյալները քիչ։ Ինչ ա նշանակում կանչվածները շատ են, բայց ընտրյալները քիչ։ Հասկանում ենք ինչ ա նշանակում։ Աստված ամբողջ աշխարհին ա կանչել, բայց շատ քչերն են մտնում երկնքի թագավորություն։ Բայց այս կոնտեքստում, դա ընդհանրապես ավետարանի կոնտեքստում, բայց այս կոնտեքստում, այս պատմության կոնտեքստում կանչվածները շատ էին, ընտրյալներն էլ էին շատ։ Մի հոգի ընդամենը դուրս հանվես, չէ՞։ Բա ոնց ա, որ Հիսուսը այս պատմությունը պատմելով ասում ա, կանչվածները շատ են, ընտրյալները քիչ, միջդեռ տեսնում ենք, մի հոգու ընդամենը շպրտեցին դուրս։ Սա ուզում ասի, որ այդ մեկը կարաս դու լինես, սրան նրա մասին մի մտածի, այդ դուրս շպրտվողը կարաս դու լինես, հենց դու, որ ամեն մեկը իրա վրա վերցնի էսի, ոչ թե կողքինի վրա մտածի էսի, հա, այս քարոզը ինչ լավ քարոզեր, Երանի Լևոնելներ լսեր, այս քարոզը ինչ լավ քարոզեր, այսօրով ա բացակա, քույրիկը հա բացակա, Երանի Աննաններ լսեր, հա, Լուսինեն լա բացակա, հա, ամեն մեկս որ սենց ենք մտածում, սա սխալ ա, Աստված ասում ա, դու քո մասին մտածի, այդ մեկը կարաս դու լինես, և այդ ընտրյալները, որ քիչ են, այդ քչի մեջ դու կարաս չլինես, դու կարաս այդ շպրտած լինես, շատ կարևոր պատգամ էր, որ այսօր ուզում էի ձեզ փոխանցեի սերի քույրեր, եղբայրներ, և այդ պատգամի ամենահիմնական մասը սա է, այս ամեն ինչը լավ է, մեկնությունները բան, միշտ հիշեք, և ձեր մեջ թող սա այսպես որոշում և կյանք դառնա, որ Աստված բարի է, Աստված բարի է, ինչ որ ասում է, ինչ որ ուզում է մեր համար, մեր բարիքի համար է, մեր լավի համար է, մեր օգուտի համար է, այս բանը մենք հաստատ ոնց որ ասում են ականջներից օղ անենք, ու այսպես ապրենք, որպեսզի իրոք փառավորենք Աստծո անունը, ինչ որ մեր հետ կատարվի, փառավորենք Աստծո անունը։ Երեք գնացել էինք այս երիտասարդական դասին, չգիտեմ գիտեք թե չէ, շատ հետ գիտեք, որ մանքը էլ չգիտեք, ջեմաքույրը ոտքը ջարդել է, և գնացի ասի, ջեմաքույր, բա ես ինչ հաշիվա բան, ասես Վարդան ջան, ինչ որ լինում ա, բարի կա մեզ համար, Աստված ինչ որ թույլ ա տալի, որ լինի, բարի ա մեզ համար, և մենք պետք ա փառք տանք Աստծուն ամեն ինչի համար։ Իրոք մենք պետք է այսպես ընդունենք ամեն ինչ, Աստված ինչ որ թույլ է տալի մեր հետ լինի, թե լավ թե վատ, մարդկային բաներով էլի, չափանիշներով, նույնիսկ այդ վատը բարի է մեզ համար, որտեղ Աստված թույլ է տվել, որպեսզի դա լինի, թող փառավորվի իր սուրբ անունը, հոր որդու և սուրբ հոգու, ամեն։